Պարզ հարցեր, թե անվտանգային որ համակարգում է առավել երաշխավորված Հայաստանի Հանրապետության անվտանգությունը։ Անվտանգային որ համակարգում է այսօր Հայաստանի Հանրապետությունը։ Ֆորմալ դա Հայաստան-Ռուսաստան երկողմ դաշինքն է եւ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը։ Ինչու հապկչի արձագանքում Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի վրա Ադրբեջանի հարձակմանը։ Իրեթ մենք ասում ենք հապկ գոնե Հայաստանի մասով պետք է հասկանանք Ռուսաստան, ինչու Ռուսաստանը չի արձագանքում այնպես ինչպեսին մենք ենք ակնկալում, որովհետև իմ գնահատմամբ Ռուսաստանը այժմ զրո ցանկություն ունի եւ ոչ էլի վիճակի է մտնել մի գործընթացի մեջ, որը կարող է թեկուզ տեսականորեն հանգեցնել Ռուսաստան-Ադրբեջան եւ Ռուսաստան-Թուրքիա ռազմական բախման եւ երկրորդ ճակատի բացման։ Անվտանգային ինչ ռիսկեր կարող է ունենալ Հայաստանի հապքից դուրս գալը։ Կտրուկ քայլեր ձեռնարկել անվտանգության ոլորտում նախընտրելի չի, որովհետև ռիսկերը դժվար հաշվարկելի են։ Անվտանգային ինչ համակարգեր են գործում աշխարհում։ Միացյալ Նահանգների կողմից ղեկավարվող Եվրոատլանտյան համակարգը, կա ռուսական անվտանգային համակարգը եւ միևնույն ժամանակ, այսպես ասենք, կա Չինաստան, որը առայժմ անվտանգային համակարգ չի ձևավորում։ Անվտանգային որ համակարգը կարող է առավելապես երաշխավորել Հայաստանի Հանրապետության սուվերենությունը։ Վախենամ ընդհանրապես առաջիկա 5-10 տարիներին անվտանգային համակարգերը ամբողջությամբ սուվերենությունը չեն կարող երաշխավորել։ Այս պահին, եթե դու Արևմտյան կամ Ամերիկի Միացյալ Նահանգների կողմից ղեկավարվող անվտանգության համակարգի անդամ ես, ապա հարցակումը այդ անվտանգության համակարգի անդամ հանդեսացող պետության վրա միանշանակ առաջ կբերի շատ ավելի կոշտ արձագանք, քան ռուսական անվտանգության համակարգի վրա։ Անվտանգային համակարգն ամրապնդելու ինչ քայլեր է անում Հայաստանի Հանրապետությունը։ Կարծես թե հիմա մենք փորձում ենք բոլորի հետ լինել լավ, այսպես ասենք, որովհետև կարծես թե մենք էլ չենք կողմնորոշում, թե այս Ռուսաստան արեմուտ պայքարը ով էլ հաղթող դուրս գալու։ Անվտանգությունն ապահովելու առումով համագործակցության ինչ հնարավորություններ կան։ Առաջնորդին ես Իրանը կշեշտեի։ Մենք հիմա տեսնում ենք, թե օրինակ համար ինչ հաջողությամբ Ռուսաստանը կիրառում է իրանական դրոններ Ուկրաինայում։ Երկրորդ տեղում Հնդկաստան եւ իհարկե կան նաեւ այլ պետություններ, օրինակ Բրազիլիա, Հարավային Կորեա, որոնք ինտենսիվ ռազմամարտահրավերություն ունեն։ Հարավային Կովկասում խաղաղություն հաստատելու Հայաստանի ջանքերը միակողմանի են, թե տարածաշրջանային բոլոր պետություններն են ձգտում տևական խաղաղության։ Հայաստանը ջանքեր է գործադրում, ինչքանով հնարավոր է խաղաղություն հաստատել Ադրբեջանի եւ նորմալացնել հարաբերությունները Թուրքիայի հետ։ Ինչքանով Ադրբեջանը եւ Թուրքիան են ձգտում խաղաղության, ասենք, ինձ թվում է, իրենք էլ ցանկանային իհարկե հակամարտության վերջնական կարգավորում, բայց նրանց տրամաբանությամբ դա կարող է լինել միայն մի դեպքում, երբ իրավաբանորեն ամրագրվի նրանց բոլոր պահանջները։ Ինչու Միացյալ Նահանգները Եվրոպան ակտիվացան Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման հարցում։ Եվրամիությունը միշտ շահագրգռված է իր հարևանությամբ գործող պետությունների կայունությամբ, ինչպես ասենք, Եվրամիության սկզբունքն է։ Կայունացուրը քո հարևանությունը, որպեսզի այնտեղի անկայունությունը չգա դեպի Եվրոպական միություն։ Իր ակտիվացումը Հարավային Կովկասում, հասնարարապես Հայաստան-Ադրբեջան հակամարտության մեջ, Միացյալ Նահանգները դիտարկում է Ռուսաստանի դեմ մղվող պայքարի համատեքստում, հետխորհրդային տարածաշրջանում Ռուսաստանի դերի թուլացման համատեքստում։ Ազգային անվտանգության ռազմավարությունն ունի վերանայման անհրաժեշտություն։ Կարծես թե երկու տարի մեր հանրապետության ինտելեկտուալ ռեսուրսը մասնակիտական ենթադրվում է, որ ամբողջությամբ կենտրոնացած էր այդ ազգային անվտանգության ռազմավարության մշակման վրա։ Սակայն ընդհանրապես երկու ամիս անց պարզվեց, որ այդ ռազմավարությունը չարժի ավելին, քան այն թուղթը, որի վրա այն տպված էր։ Եթե այդ նույն ռեսուրսը պետք է զբաղվի ազգային անվտանգության ռազմավարության վերանայմամբ, ապա ինձ թվում է դա անիմաստ է, որովհետև եթե մեկ անգամ իրենք, այսպես ասենք, այդ ռեսուրսի օգնությամբ մենք արել ենք մի բան, որը կատարյալ ձախողման է արժանացել կամ ձախողվել է, ինչ իմաստունի նույն ռեսուրսով նույնը կրկնել։ Ինչ ապագա է սպասում Հայաստանին։ Նաև Արցախն եմ ներառում Հայաստանի Հանրապետության մեջ։ Ակնհայտ է, որ Արցախի ապագան բավականաչափ անորոշ է եւ ցավոք սրտի մենք էականորեն մոտենք Արցախի վերջնական կորստին, ինչը ինքնին արդեն ենթադրում է, որ Հայաստանի ապագան շատ մտահոգիչ է, բայց իհարկե չի նշանակում, որ ամեն ինչ կորած է եւ ինչպես ասում են, պետք է տոմս գնել եւ հեռանալ Հայաստանից։